Պատանի հնագետները, մարդաբաններն ու չափագրողները Կապանի երկրագիտական թանգարանում բացված պեղավայրի առաջին պեղողներն են։ Թանգարանային գիշերն այս տարի նշանավորվեց թանգարանի տարածքում արհեստական պեղավայրի բացմամբ, որն իր տեսակով երրորդն է հանրապետությունում։ Արհեստական պեղավայրի հիմնական նպատակը կայանում է մեր երիտասարդության, մեր հասարակության, մեր սերմանենք դեպի մշակույթը, դեպի հնագետությունը։ Ցավոք, այսօր կարող ենք ասել հնագետի վկայականով մենք Սյունիքում մասնակցել չունենք եւ պեղումների ուսումնասիրությունների համար միշտ մենք հրավիրում ենք մայրաքաղաքից այցելուներ, մասնագետներ, որպեսզի կարողանան ուսումնասիրություն կամ հետախուզական կամ ընդհանրապես պեղումներ իրականացնել։ Աշակերտների հետաքրքրությունը հնագիտության եւ մարդաբանության հանդեպ միշտ էլ բարձր է եղել, ասում է պատմության ուսուցիչ Մերի Մարտիրոսյանը։ Ոչ գիտական, այլ ուսումնական նյութի հողից դուրս բերումը, դրա լվացումն ու մաքրումը, մարդաբանական որոշակի ուսումնասիրություն կատարելը նորություն էին դպրոցականների համար։ Իհարկե սա շատ խրախուսելի է, երեխաները մեծ բավականությամբ եւ հետաքրքրությամբ են եկել եւ մեծ հետաքրքրությամբ աշխատում են, որովհետեւ իրենց կարդացածը հիմա գործնական ու կիրառելը մեծ ավելի այսպես ոգևորություն է առաջացրել, որը միգուցե կնպաստի իրենց մասնագիտական կողմնորոշմանը հնագետ կամ մարդաբան դառնալու համար։ Վարպետաց դաս Երկաթե Դարյան Դաշույնի պատրաստմամբ թանգարանն իմ աչքերով նկարչական մրցույթ, երաժշտական կատարումներ, Կապանյան ուրվագծեր ներկայացում։ Տարաբնույթ միջոցառումների ականատես եղան այցելուները մշակութային օջախի Բաքու։ Միջազգային օրը երկրագիտականում առանձնացվեց նաև Եղվարդի գանձերը խորագրով ցուցադրությամբ, որին ներկայացված նմուշներից կարևոր հնագիտական արժեք ունի բրոնզե ճակատակալը։ Ճակատակալը թվագրում է Քրիստոսից առաջ 8-ից 7-րդ դարերով։ Ճակատակալի վրա առկա է սեպագիր արձանագրություն Արգիշտի ու Ռուշխի մակագրությամբ, որը նշանակում է Արգիշտի զինանոց, պահեստ կամ պատկանելություն, եւ բացառիկ է հետեւյալով, որ Հայաստանում նմանատիպ ճակատակալ մի փոքր վնասված հայտնաբերվել է Կարմիր բլուրից, եւ մեր ունեցած տվյալով նմանատիպ ճակատակալ արձանագրությամբ սեպագիր արձանագրություն չկա։ Եվ նաև կարևոր է հետևյալով, որ Սյունիքի տարածաշրջանում, հենց հատկապես Կապանում, նմանատիպ ուրարտական ժամանակաշրջանին վերաբերվող այն ներսեպագիր արձանագրությամբ ցուցանմուշ չկա։ Միակ գտածոն, որ ժամանակին հայտնաբերվել է 1954 թվականին, եղել է առուցի բրոնզե արձանիկը, որը այսօր էլ ի պահ է դրված Գորիսի երկրագիտական թանգարանի։ Տարեկան 1000-ից ավելի այցելու ունեցող Կապանի արվեստի թանգարանում օրվան նվիրված առանձին ցուցադրություն չկար, բայց տարվա ընթացքում այստեղ նույնպես միջոցառումների պակաս չի զգացվել։ Բարեբախտաբար մեր թանգարանը տարվա ընթացքում ցուցանձներ է կազմակերպում։ Մի ամսից շավել արել ենք Լևոն Թումանյանի քանդակի ցուցանձը։ Թանգարանը այդ բանով չի կարա ամենամիս չոբաներ ներկայացնել, շատ դժվար է, որ անոթները գործ, անոթները շակված են։ Բաց միջազգային օրը եւ գիշերները երկար տարիներ անց է կացվում բավական հաջողված։ Մարզկենտրոնի Շմավոն Մովսիսյանի անվան պատմության թանգարանում էլ նոր անկյուն չէր բացվել, բայց ցուցանմուշներն այստեղ պարբերաբար թարմացվում են։ Տեղում իրականացվում է նաեւ ուսումնական ծրագիր։ Երեխաները այցելելով թանգարան ոչ միայն տարվում եւ հիանում են մեր թանգարանում ցուցադրված ցուցանմուշներով, այլ նաեւ իսկապես ստանում են գիտելիք։ Իսկ մեր աշխատանքի նպատակը հենց այդ է, որ մեր երեխաների եւ առհասարակ մեր այցելուներին տրամադրենք համապատասխան ինֆորմացիա մեր թանգարանում ցուցադրված ցուցանմուշների եւ մեր սրահներում տեղադրված ցուցանմուշների եւ նյութերի մասին։ Թանգարանային գիշերը եւս մեկ առիթ էր մշակութասեր հասարակության համար ծանոթանալու յուրաքանչյուր քաղաքի այցեքարտ, պատմության վկայագիր համարվող օջախներին։